Սերժ Սարգսյանը դատարանի բակում տեսնելով ֆիդայանացած Աշոտյանին, առյուծ կտրած Շարմազանովին, աչքերը չռած իր համախոհներին ոգևորված հայտարարեց. Հանուն Հայաստանի Հանրապետության կարող եմ զիջել մի ողջ իշխանություն, բայց չեմ լքի խրամատը, որ պաշտպանում է հայոց պետականությունը։ Լսելուց քիչ էր մնում մարդ արտասվեր. Լավը չհիշեց Չարենցին, թող ոչ մի զոհ չպահանջվի ինձնից բացի։ Թե չէ հաստատ, սակայն Աշոտյանի և Շարմազանովի ծափերը վայելելուց հետո բնականաբար հարց առաջացավ. Այդ ո՞ր ողջ իշխանությունն է զիջել, այն որ բռնազավթեց կեղծիքներով և արյունով, հետո երկարաձգեց ինչքան ուզելու ենք այնքան խփելու ենքի միջոցով, և այդ ողջ իշխանության ընթացքում հայրենիքը դարձրել էր ՓԲ, որտեղ իր հարազատներն ու մերձավորները թալանում, լլկում, կեղեքում էին երկիրը, մարդիկ 100,000-ներով էին փախչում հայրենիքից, կորսվում էր անկախությունը, ոչնչացվում էր պետականությունը, ազգային արժանապատվությունը։ Հետո էլ Հանուն Հայաստանի ցանկացավ ցմահ մնալ ողջ իշխանության տերը, հետագայում ժառանգելու նպատակով։ Ու փառք Աստծո, երազանքը փորում մնաց։ Ժողովուրդը խլեց ողջ իշխանությունը, ոչ թե ինքը զիջեց։ Ամեն ինչ արեց չզիջելու համար, բայց անկարող էր։ Իսկ ինչ մնում է խրամատին, այս մարդիկ Երևանը դարձրել են ամրոց և բաստիոն, խրամատ և բլինդաժ։ Հիշենք Հրայր Թովմասյանին, ում մարդ են վարում սեփական ժողովրդի և պետության դեմ Հանուն Հայաստանի Հանրապետության, մոռանալով, որ մի քանի ամիս առաջ իսկական մարտադաշտը լքել և խրամատավորվել էին իրենց դղյակներում։ Նույնիսկ հիմա ինչպես անցյալում, անամոթաբար շահարկում են Արցախի անունը, այն Արցախի, որի համար համայն հայությունը այդքան զրկանքներ կրեց, արյուն և ֆինանս ներարկեց, իսկ վերջում պարզվեց, որ այդ ամենը մի քանի տասնյակ ընտանիքների հղպանալու, հարստանալու համար էր, որ հույսները դնելով ուրիշների վրա, Արցախը թողել էին անպաշտպան։ Ոչինչ չի մոռացվել, և ոչ ոք չի մոռացվի։ Վերջապես վարչապետը հայտարարեց արտահերտ ընտրություններ անցկացնելու որոշումը։ Եվ կարևոր չէ, թե Բաղրամյան պողոտայի վրանաբնակ քանի անասուն կհավատան կամ չեն հավատա այդ որոշմանը։ Մենք գիտենք, որ դա ստույգ է։ Այո, քանիցս նշել ենք, որ արտահերտ ընտրություններն անհրաժեշտ են, կարևոր, սակայն առավել ևս կարևոր է, թե ընտրական որ օրենսգրքով կկայանա այդ ընտրությունը, գործող թե փոփոխված, ռեյտինգային թե լրիվ համամասնական։ 2018-ին Նիկոլի թիմը փորձեց փոխել այդ հոդվածները, սակայն նախկին իշխանությունը, որը այդ ժամանակ մեծամասնություն էր ազգային ժողովում, խափանեց։ Եվ ինչպես այն օրերին, այսօր էլ նախկին թալանչիներին ձեռք է տալիս ընտրություններն անցկացնել ռեյտինգայինով, քանզի նրանք բացի ֆինանսից ուրիշ ոչինչ չունեն, իսկ ռեյտինգայինն ավելի շատ ֆինանսների պայքար է։ Եվ եթե նախկին ընտրություններում դա շատ քիչ դեր խաղաց, ապա դա չես կարող ասել ներկայի մասին։ Այն ժամանակ հեղափոխությունը նոր էր հաղթանակել, ժողովուրդը ոգևորության մեջ էր, թքած ուներ և օլիգարխի, և հեղինակությունների, և փողի վրա։ Այժմ ուրիշ իրավիճակ է, 3 տարի է անցել հեղափոխությունից, և անիծյալ թավիշն իր գործն արել է։ Չխորանանք, բոլորս էլ գիտենք։ Բավական է միայն նշել այն, որ նախկին թալանչիների բանդան ոչ միայն չի զինաթափվել, այլև ավելի է լկտիացել և ֆինանսներից բացի նաև իշխանական լուրջ ռեսուրսներ ունի։ Այնպես որ օր առաջ պետք է փոխել ընտրական օրենսգիրքը, քանզի հին օրենսգրքով անցկացված ընտրությունը կնշանակի նախկինների վերադարձ, եթե ոչ ամբողջությամբ, այլև մասամբ, որն անընդհատ երկիրը կտանի նոր ցնցումների, պարտությունների, հուսախապությունների և հիասթափությունների։ Նոր փոփոխված ընտրական օրենսգրքով նոր ուժեր, նոր մարդիկ կհայտնվեն ազգային ժողովում, նոր խոսք, լիցք կհաղորդվի երկրի քաղաքական կյանքում, իսկ հները հավերժ կթաղվեն քաղաքական գերեզմանոցում, մեզ հանգիստ թողնելով։ Հետգրություն. Ընտրական օրենսգրքի չփոխվելու դեպքում ոչ Նիկոլը, ոչ քաղաքացիական պայմանագիրը, ոչ իմ քայլը չփորձեն նորից պոստֆակտում արդարացում գտնել։ Ինչպես դասականն էր ասում, մեխն էլ ձեր ձեռքում է, մուրճն էլ։ Ֆեյսբուքյան իր էջում գրում է Մայիս Սաֆարյանը.
ովքեր են մեր բարեկամներն ըստ Վազգեն Մանուկյանի։ Օրինակ Մինսկի խմբի համանախագահ Ֆրանսիայի խորհրդարանի զույգ պալատները բանաձևեր են ընդունել Արցախի անկախության ճանաչման անհրաժեշտության վերաբերյալ։ Նման մի բանաձև էլ կա մյուս համանախագահի ԱՄՆ-ի խորհրդարանում։ Բացի այդ, լրանում է ԱՄՆ հետախուզության զեկույցի համար նախատեսված 90-օրյա ժամկետը, երբ ԱՄՆ խորհրդարանը պետք է դիրքորոշում ձևակերպի Արցախի հարցում։ Վազգեն Մանուկյանը բարեկամ թերևս համարում է Ռուսաստանին, որն Արցախի կարգավիճակի հարցն ակնհայտորեն սակարկության հարց է դարձրել թուրքերի հետ, փորձելով այդ հարցը ճնշման լծակ կիրառել Արցախում իր ռազմական ներկայության հարցում, որն ամրագրված չէ որևէ փաստաթղթով։ «Սա ընդգծենք», ասում են Հայաստանի ուղղությամբ Կրեմլի հայամետ նախագծողները։ Ռուսներն ասում են, որ Արցախի կարգավիճակի հարցը նպատակահարմար չէ քննարկել, և ընդհանրապես այդ հարցը կարող է քննարկվել միայն Մոսկվա-Բաքու տիրույթում։ Այսինքն Մինսկի խմբի մյուս համանախագահը Ռուսաստանը, ինչպես նաև Բաքուն և Անկարան դեմ են Արցախի որևէ միջազգային կարգավիճակի։ Ռուսաստանը, որն արդեն խոստովանել է, որ պատերազմն ինքն է նախաձեռնել, որ հայկական հաղթանակը որևէ կերպ չպետք է թույլ տրվեր, որ թուրքերի հետ իրականացնում են համատեղ ծրագիր, մեր բարեկամն է թե ոչ, և Արցախը պետք չէ ճանաչել այս պատճառով, առանց ռուսների խոստովանության էլ սա շատերին էր պարզ, ենթադրվում է նաև Վազգեն Մանուկյանին, և այս ֆոնին հատկանշական է, որ թե ՀՊՇ-ն, թե իշխող խմբակը խնամքով խուսափում են ռուս-թուրքական բառակապակցությունից։ Հիմա եթե Արցախը նպատակահարմար չէ ճանաչել բարեկամների հետ չգշտվելու համար, Բաքուն և Անկարան էլ են մեր բարեկամները, թե միայն ռուսների հետ չգշտվելու մասին է խոսքը։ Վազգեն Մանուկյանը կրկնում է Նիկոլ Փաշինյանին, իսկ երկուսն էլ խոշոր հաշվով կրկնում են 30 տարվա «Եթե ճանաչենք, բանակցային գործընթացը կտապալվի, եթե ճանաչենք, պատերազմ կլինի»։ Չճանաչեցինք, չեղավ երկու պատերազմ, և Մինսկի խմբի ձևաչափում բանակցային գործընթացի ներկայիս խափանումը։ Դեռ Պուտինն էլ արդարացավ, թե հայերը չեն ճանաչել Ղարաբաղը։ Իրականում հայկական, այսպես կոչված, քաղաքական դասը հրաժարվել է Արցախի հարցում պատասխանատվության ստանձնումից և քաղաքական նախագծումներից, գերադասելով խամաճիկության վրա մակաբուծելու կենսաձևը։ ԱՄՆ-ն և Ֆրանսիան կանգնել են փաստի առաջ, և այդ մասին խոսում են ընդհուպ նախագահ Մակրոնը, ամերիկացի պաշտոնյաներ, եթե նախաձեռնեն Արցախի միջազգային ճանաչման գործընթացը, ինչ դիրքորոշում է լինելու Հայաստանից, որի քաղաքական դասի գերակշիռ մասը, կառավարությունն ու ՀՊՇ-ն, սպասարկում են ռուս-թուրքական դաշինքի պլանները։ Կրեմլից երեկ էլ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունից հայկական քաղաքական դասը ստացել է հրահանգը. «Զբաղվեք ձեր ներքին հարցերով և քիթները չխոթեք Ղարաբաղի հարցերին»։